Զոհին անձամբ ճանաչում էիք։ Ոչ, պարոն դատավոր, բայց նա հրաման է տվել կոտորել իմ ամբողջ ընտանիքը. մորս, հորս, քրոջս, գերդաստանս, ամբողջ ընտանիքս։ Ասացեք խնդրեմ, երբ որոշեցիք Թալեաթ փաշային սպանել։ Երբ մայրս խնդրեց այդ մասին։ Ձեր մայրը։ Երկու շաբաթ առաջ մղձավանջներիցս մեկում տեսա մորս դիակը։ Նա վեր կացավ, մոտեցավ ինձ ու ասաց. «Գիտես, որ Թալեաթ փաշան Բեռլինում է եւ ոչինչ չես անում։ Դու այլևս իմ որդին չես»։ Երբ արթնացա, որոշեցի սպանել նրան։ Ուրեմն ընդունում եք, որ ձեր ոճիրը կանխամտածված էր։ Ոչ։ Ես ինձ մեղավոր չեմ զգում։ Ես մարդ եմ սպանել, բայց մարդասպան չեմ։